Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ուզում եմ տեղեկացնել, որ շատ կարևոր փոփոխություն ենք պատրաստվում անել ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման համակարգում և պատրաստվում ենք էապես պարզեցնել այդ համակարգը և այդ գործընթացը։ Ինչ ունենք այսօր։ Ունենք կարգավորում, ըստ որի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է մինչև նոյեմբերի 1-ը էլեկտրոնային ստորագրությամբ մուտք գործեն եկամուտների հայտարարագրման համակարգի համապատասխան հարթակ և լրացնեն այդ հայտարարագիրը և հանձնեն։ Ընդ որում, եկող տարի այդ շրջանակին գումարվելու են նաև մեր մի քանի հարյուր հազար թոշակառուները և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները։ Ինչ է տեղի ունենում, երբ քաղաքացին մուտք է գործում եկամուտների հայտարարագրման համակարգ, տեսնում է այնտեղ ինքնաշխատ որոշակի տողեր, այսինքն այն տեղեկատվությունը, որը Պետական եկամուտների կոմիտեն արդեն ունի, օրինակ աշխատավարձը, դրանք արդեն լրացված են լինում։ Եթե քաղաքացին տեսնում է, որ կան բաներ, որոնք պետք է ճշտել, կան բաներ, որոնք պետք է ավելացնել, ինքը դա ավելացնում է և հաստատում հայտարարագիրը, և այն համարվում է հանձնված։ Եթե համաձայն է բոլոր տվյալների հետ և գտնում է, որ ավելացնելու բան չկա, ապա ուղղակի հաստատում և դուրս է գալիս այդ համակարգից։ Եվ սահմանված է նաև պատասխանատվություն՝ տուգանք հայտարարագիրը չլրացնելու համար մինչև սահմանված վերջնաժամկետը։ Մենք այժմ որոշակի փոփոխություն ենք կատարում այդ տրամաբանության մեջ։ Իմաստը հետևյալն է. եթե քաղաքացին գտնում է, որ Պետական եկամուտների կոմիտեի կողմից տեսանելի տեղեկատվությունից բացի, այսինքն աշխատավարձեր, նման այլ եկամուտներ, ինքը որևէ այլ եկամուտ չունի և փաստացի ավելացնելու բաներ չունի, ինքը կարող է պարզապես մուտք չգործել անգամ այդ համակարգ և վերջնաժամկետից հետո, այսինքն նոյեմբերի 1-ից հետո, եթե ինքը անգամ համակարգ մուտք չի գործել և հաստատել հայտարարագիրը, կհամարվի, որ քաղաքացու հայտարարագիրը լրացված և հանձնված է այն տեղեկատվության հիման վրա, որը որ Պետական եկամուտների կոմիտեին տեսանելի է եղել։ Այսինքն, դրա համար, չլրացնելու համար հայտարարագիրը, որևէ էական կամ էական չէ, պատասխանատվություն չի լինի։ Իհարկե, սա չի վերաբերում այն դեպքերին, երբ մարդը հստակ գիտի, որ ինքը ունի եկամուտներ, որոնք Պետական եկամուտների կոմիտեին հասանելի չէին, և ինքը դա պետք է հայտարարագրեր։ Եթե ապագայում պարզվի, որ եղել են նման եկամուտներ և քաղաքացին չի լրացրել դրանք, ապա դրա համար արդեն անկախ հայտարարագրման համակարգից որոշակի պատասխանատվություն բնականաբար կա, որը և պահպանվելու է։ Զուգահեռաբար ինչ ենք արել, քանի որ հայտարարագրերը Պետական եկամուտների կոմիտեն ինքնաշխատ է լրացնելու, ինչպես այժմ, մենք Պետական եկամուտների կոմիտեի գործիքակազմն ենք ավելացնում և հնարավորություն ենք տալիս, որպեսզի ավելի շատ ինֆորմացիա ստանա և կարողանա ավելի ամբողջական լրացնել հայտարարագրերը։ Եվ այն քաղաքացիները, որոնք ամեն դեպքում մուտք կգործեն համակարգ և իրենք կլրացնեն հայտարարագիրը, իրենց դեպքում էլ լրացուցիչ օգնական ֆունկցիա կլինի, այսինքն, եթե քաղաքացին իր համաձայնությունը հենց նույն համակարգում տա, ապա Պետական եկամուտների կոմիտեն կարող է տվյալ քաղաքացու ավանդներից ստացված եկամուտների տվյալները բանկից ստանալ և նույնպես ինքնաշխատ լրացնել։ Եթե չտա համաձայնությունը, ապա դա չի կատարվի և քաղաքացին ինքը կփորձի այդ տվյալները ստանալ և ինքնուրույն այդ ամեն ինչը անել։ Այս ֆունկցիան արվում է մարդկանց կյանքը ավելի հեշտացնելու համար։ Եվ ևս մի կարևոր դրույթ, փաստորեն մենք պատժիչ տրամաբանությունից ասում ենք մոտիվացիոն տրամաբանությանը, որովհետև հայտարարագիր չլրացնելու, չհանձնելու համար փաստացի պատասխանատվություն չի լինում, որովհետև նման դեպքեր էլ չեն լինում, բայց քաղաքացին սոցիալական կրեդիտներից կկարողանա օգտվել, այսինքն կրթության և առողջապահության վրա կատարված ծախսերի փոխհատուցում կարող է ստանալ միայն այն դեպքում, երբ ինքը մուտք կգործի և գոնե կհաստատի այդ հայտարարագիրը։ Այսինքն, պետական աջակցություն, այսպես ասած, կարող են ստանալ կամ փոխհատուցում այն քաղաքացիները, որոնք գոնե մի քայլ կանեն իրենց հարաբերությունները պետության հետ ավելի թափանցիկ կազմակերպելու համար։ Կարծում եմ, այս փոփոխությամբ մենք էապես կհեշտացնենք մեր համաքաղաքացիների կյանքը։ հատկապես այն քաղաքացիների, որոնք տարեց են եւ եկող տարի պետք է հայտարարագիր լրացնեն, եւ կարծում եմ, որ շատ նորմալ է, որ նման լուրջ բարեփոխման դեպքում մենք հընթացս փորձում ենք կատարելագործել եւ ամբողջական ներդրումից եւ տվյալների հավաքագրումից հետո ըստ անհրաժեշտության կրկին փոփոխություններ կանենք այս համակարգում։ Մնացած մանրամասների մասին արդեն հայտարարագիրը ներկայացնելու ժամանակ, նախագիծը ներկայացնելու ժամանակ կխոսենք։ Նշեմ, որ նախաձեռնությունը մշակվել է կառավարության գործընկերների հետ համատեղ եւ շրջանառության մեջ է դրվելու Քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից։ Կփորձենք արտահերթ ռեժիմով ընդունել, որպեսզի այն լրացված, ընդունված եւ քննարկված լինի մինչեւ նոյեմբերի 1-ը եւ տարածվի արդեն դրանից հետո եւ դրանից առաջ ծագած հարաբերությունների վրա։ Շնորհակալություն, մնացած մանրամասները արդեն քննարկումների ընթացքում կներկայացնենք։